հավatքի ներկայացնում է Մեսրոպ Խանա Աรามյանը Սիրելի ռադիո ընդդիրներ, անցյալ անգամ մենք խոսեցինք աստվածգիտության յեղանակների եւ աստվածաբանության աստիճանների մասին։ Անցյալ հաղորդման իական կետերը հետեւիալն էին։ Առաջին Աստվածաբանությունը հայտնի են աստվածգիտության երկու եղանակներ, որոնք կոչվում են ճառելի եւ անճառելի աստվածաբանություններ։ Երկրորդ՝ գոյություն ունեն աստվածաբանության 4 աստիճաններ՝ տպավորական, պատճառական, նշանական եւ խորհրդական։ Առաջին երեքը պատկանում են ճառելի աստվածաբանության ոլորտին, իսկ չորրդը անճառելի աստվածաբանություն։ Երրորդ Ճառըլի աստվածաբանությունը կամ հաստատումների ճանապարհը, ասելով, ինչ է Աստված, թույլ է տալիս որոշ սահմանափակ պատկերացումներ կազմել Աստծո մասին։ Իսկ անճառելի կամ խորհրդական աստվածաբանությունը, որը կատարյալ ուղի է, հետևողական բացահայտումների միջոցով, ասելով, ինչ չէ Աստված, բերում է Աստծո հետ խորհրդական միավորության։ Այսօր մենք խոսենք Ամենասուրբ Երորդության մասին։ Ամենասուրբ Երորդության դավանությունը քրիստոնեական հավատքի կենտրոնական դրույթն է։ Բոլոր մարդիկ, ովքեր կամենում են քրիստոնյա դառնալ եւ մտնել Քրիստոսի սուրբ եկեղեցի, մկրտվելիս խոստովանում են Ամենասուրբ Երորդության դավանությունը եւ ապա մկրտվում Ամենասուրբ Երորդության անունով, ինչպես ուսուցանեց ինքը մեր Տեր Հիսուս Քրիստոս իր առաքյալներին։ Գնահྩեք, այսուհետև աշակերտ դարձրեք բոլոր հետանոստերին, մկրտեցեք նրանց Հօր, Որթու եւ Սուրբ Հոգու անունով։ Ոչ միայն մկրտությունը, այլև եկեղեցու կողմից կատարվող յուրաքանչյուր խորհրդագործություն, օրհնություն, շնորհաբաշխություն, մեղքերի արծակում եւ այլ նվիրագործական արարողություններ կատարվում են Հօր, Որթու եւ Սուրբ Հոգու անունով։ Ամենասուրբ Երորդության Դավանության Լույսը ճշմարիտ աղբյուրն է Աստված գիտության, հոգևոր կյանքի, որը մեզ կատարելապես բացվեց աստուծоворթու Մարթեղուսիゃմփ։ Աստված Հիսուս Քրիստոսով հայտնեց մեզ իր ինքնության անքննելի խորությունը և բացեց մեզ իր ներաստվածային գույության անճարըելի կարկը, որպես Հայր, Որդի և Սուրբ Հոգի, որպես մեկ Աստվածություն երեք անձերով։ Աստվածային անձերի այս խորհրդական միությունը կոչվում է երամիություն, որը քրիստոնեական աստվածաբանության մեջ ձևակերպում է այսպես՝ մեկ բնություն եւ երեք անձեր։ Քրիստոնեական աստվածաբանության այս կարևորագույն ըմբնումով ըստ եկեղեցու հայրերի կատարվել է մարդու հոգեվոր գիտակցության եւ աստվածճանաչողության մեծագույն վերափոխումը։ Եվ այս դավանական դրույթով է նախ եւ առաջ տարբերվում քրիստոնեությունը մյուս մեկ աստվածական կրոններից։ Հին աշխարհը խարխապում էր հրեական մեկ աստվածության ինքնապահկության եւ հեթանոսական բազմաստվածության ացանցվածության բևեռներում։ Բանի մարթեղությամբ բացահայտված երամիությունը էապես նոր ըմբռնում էր մարդկության համար։ Սուրբ Գրիգոր Աստվածաբանը, որին եկեղեցին կոչել է երրորդության Աստվածաբան անունով, ասում է երբ աստված եմ ասում հայր եւ որդի եւ սուրբ հոգի եմ ասում քանի որ աստվածությունը սրանով չի ցնդում եւ աստվածների բազմաստվածություն չներմուծենք եւ այս սահմանից այն կողմ չանցնենք որpesի աստվածությունը աղքատության չդատապարտենք մեկ իշխանության համար հրեաբար հրեություն անենք կամ երկուսի համար հեթանոսաբար քանզի չարը երկուսին նման է Թեպետ եւ հակառակեն միمیانց։ մի 3-ից 1 մեկ եւ 1-ից 3 անցումը կատարվում է ոչ թե թվարկությամբ, այլ խորհրդականորեն։ Աստվածային այս սարսափելի խորրտի արջև նահանջում, սպառվում եւ տկարանում է մարդկային միտքը։ Մեկ աստվածությունը անբաժանելիորեն բաժանվում է երեք անձերի, երեք անձինք առանձնաբար եւ անշփոթ կերպով միավորվում են մեկ աստվածության մեջ։ Երեքը եւ մեկը թվային անկալումներ չեն, այլ Աստվածային անճար քարքավորություն եւ անհաստանելի խորություն։ Սուրբ Գրիգոր Աստվածաբանը ասում է. Մեկ Աստվածություն եւ զորություն, 3-ի միակությամբ եւ 3-ի միասին վերծրած առանց բաժանելու, ոչ բնությունների եւ էությունների առավելությամբ, ոչ աճող կամ նվազող գերազանցությամբ եւ կամ յենթակայությամբ։ Բոլոր կողմերից որպես երկնային մեկ գեղեցկություն եւ երեք ամբավների մեծության ամբավ բնակցություն։ Յուրաքանչյուրն ինքնին աստված, որպես հայր եւ որդի եւ սուրբոխի, յուրաքանչյուրը պահելով իր առանձնավորությունը, աստված երեքը իրար միացած։ Ինչեմ հաստցնում ճանաչել մեկը երեքով են պայցարանում, ինչեմ հաստցնում երեքը բաժանել եւ առ մեկն են բարձրացվում։ Ինչպեսին է երրորդության անձերի փոխարաբերության բնույթը, ինչպես է այն արտացոլված առարչագործության եւ ֆրկագործության մեջ։ Երեք անձերը՝ Սուրբ Դիոնեսիոս Աเรียոպագացու, մշտընջենավորացում են հարատև վերաբխությամբ, ամփոփող մնալով բնությամբ։ Այս հավիտենական վերաբխությունը աստվածային գույության, անճարելի առատություն եւ լիութեան, որը ունի անժամանակ պատճառականություն։ Հայրը որդու եւ Սուրբ Հոգու անսկես պատճառն է։ Այս պատճառականության մեջ չկա բաժանություն կամ շփոթ, մեծություն կամ փոքրություն, այլ համապարփություն իմիանց նկատմամբ եւ միэгեն նախախնամություն առարճության նկատմամբ առանձնահատուկ տնորինական nistերով։ Սուրբ Գրիգոր Աստվածաբանն ասում է. «Բաժանվում է անբաժանաբար» եւ այսպես ասեմ, միավորվում է զատվելով որովհետև մեկ է երիակ աստվածությունը եւ երեքը մեկ է որոնցում աստվածությունն է իսկ գերազանցությունը բաց թողնենք ոչ միավորությունը խառնակելով ոչ էլ բաժանмам օտարելով մեկ է հայր աստված որից ամեն ինչ մեկ է տեր հիսուս քրիստոս որով ամեն ինչ եւ մեկ է սուրբ հոգին որում ամեն ինչ սուրբ գրիգոր աստվածաբանը այս խոսքերից հայտնի է որ ամենասուրբ երրորդության անձերի ներաստվածային կարգը եւ հարաբերությունը ունի որոշակի տնորինական նախախնամություն արարչության նկատմամբ։ Դա աստվածային սիրո նախախնամությունն է արարչության նկատմամբ, որը բխում է ամենասուրբ երրորդության անձերի ներաստվածային հարաբերության եւ անճարրելի սիրո լիութից։ Երեակ աստվածության խորհուրդով աստվածայինը արտաբացվել է դեպի արարչություն։ Մարթը ազատագրված է հին աշխարհի աստվածընկալման կաշկանդումներից եւ բանն աստծո մարթեղությամբ ստացել է աստվածգիտության եւ փրկության կատարյալ ճանապարհ։ Եկեղեցու 3-րդ աբանական ուսուցման մեջ աստվածային անձերի միությունը iezragtzvets hamagoyutyun qaravor yezrov, vor astvatsabanan kirarrutyan mech mtav Nikio arachin tiezerakan zhogovov, և նշանավորեց քրիստոնեական հաղթանակը հրեական եւ միջին պլատոնական մտքի վրա։ Հայրը, Որդին եւ Սուրբ ոգին համագոյակից են, այսինքն ունեն նույն բնույթը կամ էությունը։ Երորդության անձերի բնութենական նույնությունը արտահայտելու համար գործածվում են նաեւ այլ եզրեր՝ բնութենակից, էագից, պարագից, երկրպակագից, տիրագից, համազոր նույնապատիվ, հավասարապատիվ, համապատիվ, համաբուն, նույնագո և այլն։ Երեք անձերը ունենալով նույն աստվածային բնությունը ունեն նույն փառքը, նույն իշխանությունը, նույն կամքը եւ նույն զորությունը։ Սուրբ Աթանաս Մեցը իր ամենասուրբ երորդությանը նվիրված ճառում գրում է։ Մեկ երկրպակությամբ երկրպակում ենք հորը, Որթուն եւ Սուրբ Հոգուն։ Զատում առանձնավորությունը իսկ աստվածությունը միավորում 3-ը 1-ի մեջ չենք հավաքում եւ նորից 3 օտարների ու այլ ворթիների բաժանում այլ 1-ը ամբողջապես պահում ենք եւ 3-ը անշփոթելի անայլայլելի բարոկապես խոստովանում եւ 1 աստվածություն միականություն 1 բնություն 1 հավասարություն միապես իշխանություն 1 հավատ 1 հույս 1 մկրտություն մեկ աննման զորություն եւ ամեն ինչից վեր անեղ, անանց, անվախճան, անտես, անքնին, անհաս, անզննելի, պարզ, անշարժ, անչափ, անբովանդակելի։ Համագոյությունը բացառում է որևէ ժամանակային պատճառականություն, երրորդության անձերի միջև։ Ծնունդը եւ բխումը աստուцо ներբնութենական ակտեր են։ Եւ ոչ թե աստվածային բնությունից դուրս ժամանակային առաջացումներ կամ միևնույն աստվածային անձիտարակերպություններ Հովանես Սարկավագը գրում է. ոչ երեք աստվածներ բնությամբ օտար միمیانցից, եւ ոչ մեկ անձ տկար առատության մեջ, այլ մեկ աստված ըստ բնության նույնության եւ երեք անձեր ըստ ամենառատության եւ անջարելի խորհրդի։ Դարձյալ ոչ երեք անսկիզներ Քանզի միայն հայրն է annelsկիզբը, ոչ մեկից չծնված, իսկ Որդին նրա ծնունդն է եւ Սուրբ Հոգին ելնում է նրանից։ Բայց աշ ժամանակի annelsկիզբեն հորպես եւ երեքը սկիզբ չեն միմյանց համար։ Քանզի հայրն է սկիզբը Որդու ծննդիゃմ եւ Սուրբ Հոգու ելողությամբ, ոչ մեկ alnız երեք լինելով եւ ոչ երեք աստված մեկ բնությամբ, ուստի եւ անբաժանելի են խոստովանում։ Եվ պետք չէ կարծել մեկ անձ 3 անուններով, ինչպես Սաբելիոսը, եւ ոչ 3 տարբեր բնություններ, ինչպես Արիոսը, այլ մեկ բնություն եւ 3 անձեր։ Եկեղեցու հայրերը մշտապես ուսուսանել են, որ Ամենասուրբ Երորդության անճարրելի եւ անհասանելի խորութին պետք է մտնենալ միայն հավատքով, հրաժարվելով մտքի քննությամբ եւ առարչական կերպերով աստուն հասնելու գայթակղությունից։ Աստվածային ծերը բացված է մեր հանդեպ։ Մեզ մնում է ցածել մեր սիրտը երրորդության անեղ լույսի արչև եւ ընդունել այն, որ պես ճշմարիտ կյանքի սկիզբ եւ զորություն։ Մարտուց պահանջվում է մեծագույն երկյուղ եւ զգուշություն այս ահեղ խորութին մտնելուս, որպէսի չդատապարտվի, այլ լուսավորվի երյակ միութեան հավատքի լույսով եւ աստվածային սիրո խնամքով ընթանալ դեպի հավիտենական կյանք մեր այսօրվա խոսքը եզրափակենք Սուրբ Եփրեմ Ասորու սքանչելի հորդորով։ Սիրիր հորշնորները եւ մի քննիր նրա իսկությունը։ Սիրիր ворթու յերանությունը եւ մի քննիր նրա ծնունդը։ Սիրիր Սուրբ Հոգու գրգումը եւ մի մերձեցիր քննության։ Հայրը եւ ворթի եւ Սուրբ Հոգի իրենց անուններով են իմացվում մի մարդն ճիշ նրանց անձանց հետ նայր նրանց անձերին եթե քննես անznավորությունները եթե հավատաս կապրես հոր անունը թող սահման լինի քես մի անձիր քննելու նրա բնությունը որդու անունը թող պարիսպ լինի քես մի անձիր քննելու նրա ծնունդը հոգու անունը թող պատնեշ լինի քես մի մտիր նրան քննելու հայրը գիտի որդու ծնունդը Որթին գիտի հորը հայտնել հայրը հայտնում է որթին գիտի գործերը կատարվում են հոգով նրանց մեջ չկա բաժանում միացման մեջ չկա շփոթ քանզի այնտեղ մեծ կառխավորություն կա քանի որ միացած են շփոթություն մի կարծիր քանի որ զատված են մի կարծիր բաժանում միացած են որպես անշփոթ զատված են որպես անբաժան Ո՞վ է միացնում նրանց զատվածությունը։ Ո՞վ է զատում նրանց միությունը։ Փախիր դեպի լեռություն, ով տկար, եւ փարք դուր, հորը, ወրթուն եւ սուրբ հոգուն, այժմ եւ միշտ եւ հավիտյանս։ Վարտապետություն՝ uğaphar հավատքի շարքի հերթական հաղորդումը ներկայացրեց Մեսրոպ քահանա Արամյանը։